տղա ունենալն է։ Հակոբ, տես ոնց ա պետք հրաշվել, որ վաղը Հակոբիկը ծնվի, այ նույն ձևի էլ իրան հրաշես, հասկացա՞ր։ Դե էս պահի մոտդ։ Հիմա ինձ բացատրի տեսնեմ, էդ երեկվա ֆուտբոլի խաղը ոնց ավարտվեց։ 10-0 կրվեցինք։ Ինչի, Հակոբ։ Դե պապ, աղջիկների հավաքականի հետ էինք խաղում, մեր վրատարն էլ շատ ջենտլմեն ա։ 10 հատ տշեցին, 10-ն էլ զիջեց։ Հիմա ստիպված վաղը էդ գառը պիտի տանք։ Ոչինչ, Հակոբ, կգնաս տրեներիդ կասես, որ պապան էդ գառը կառնի կբերի։ Դու մենակ պարապմունքներից հետ չմնաս, հասկացա՞ր։ Դե շարունակի հրաշվել։ Սովորի, պարապի, պարապի, հետև քաշի, քաշի երկրորդ երես, ասեց, տալաշի թող գնա, դավայ։ Լսում ես, Գալյա, ինձ ինչ է ասում սա։ Ասում ա, մենք պրադվինուտի ժողովուրդ ենք, մեր հետ մի համեմատվի։ Ասցի, աղջիկ ջան, դուք պրադվինուտի չեք, ընդամենը ուղեղդ պրակոլ ա տվել։ Մենք բարոյական ընտանիք ենք, կտես բաներ մի խոսա։ Հա, հա, ասեցի, ես պատասխան եմ պահանջում, պատիվ եմ պահանջում, պատասխան եմ պահանջում։ Ֆրա ինձ ինչ ասի լավ ըլնի, Գալյա ջան։ Ասում ա, աչոտի գելես, ասցի, չէ, պատասխանի աղվես։ Լավ եմ արե, Գալյա, լավ եմ արե։ Գալյա, հլս ինչ ես անում։ Վանի մեջ կոֆեն լցրի։ Դե պես օգնե լցրա, կիպիտելնի կգցի մի լավ թող եռա, ես գամ մի հատ իրար հետ կոֆե խմենք, ես մանրամասը կպատմեմ, եղավ ցավը տանեմ։ Դե լավ, ցիլույու։ Պակա, դե լավ, հա։ Տիգրանուի, իմ հորետես աղջիկ, մի հատ համեցեք կուխնյա։ Ասա, մամ։ Աղջիկ ջան, ամոթն էլ ա լավ բան։ Ինչի՞ մի հատ էդ լիֆտը չես ավլում մաքրում։ Էդ լիֆտի հայլու լաքեքը տեսել ես մատների տեղը։ Ով պտի սրբի, ես թե հերդ։ Մաքրի, 1000 մարդ ալն բարձրանում մեր տուն, 1000 մարդ անցուդարձ անում, չեն ասես ռազմիկ ենք, փնթի ազգ դուս եկան։ Մամ, բայց լիֆտը ամբողջ շենքինն է, ոչ թե մերը։ Է, զիբիլն էլ է ամբողջ շենքինը, չա քրոջս տղեն տանում թափում։ Որովհետև քրոջը տղան աղբ թափող ա։ Յա, Գալյա քրոջ տղեն էլ ա զիբիլշիկ, ինչի՞ էնի չի թափում, իմ քրոջ տղեն ա թափում, սաղ մեր ցեղը պտի անի։ Մամ, ես շատ իմանամ։ Բա դու ինչ գիտես։ Քո ուղեղում տորիչելյան դատարկություն ա, եղավ։ Գլուխդ փուչիկ ա, ոչ մի բան էլ չկա, զնգ, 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 զնգ։ Էլ իմ մոտ ընդհանրապես ինտելիգենտությունից չխոսաս, ինտելեկտից չխոսաս։ Եղավ, քո գործը հավաքարարությունն ա, լիֆտը քեզ ա սպասում։ Վեր կաց, գնա մաքրի։ Тоже мне։ Ռուզիկ! Ռուզիկ! Ռազմիկ ջան, մեռնեմ պլացիդ մաքրությունից, ոնց ես ցավը տանում։ Նստի, Ռուզիկ։ Ես ի՞նչ ա։ Ռազմիկ, դե էսի բան էլի, բժիշկը ասեց ինձ 3 կիլոյից ավել չի կարելի ծանրություն բարձրացնել, ես էլ երեխեքի հետ կշռել եմ, էս 3 կիլոյից ավել չի կշռում։ Հասկացա՞ր։ Այդպես բան էր, ոնց ես, Ռազմիկ ջան։ Լավ եմ, Ռուզիկ, ոնց պիտի լինի ապագա զինվորի հայրը, ընտիր, Ռուզիկ։ Ռազմիկ ջան, բայց ապագայում պլանավորվում ա, որ աղջիկներն են պիտի ծառայեն։ Չհասկացա, Ռուզիկ։ Что за намёк, Ռուզիկ։ Ռազմիկ ջան, ոչ մի նամյոկ էլ չկա, էլի, ապուշ-ապուշ խոսում եմ, էլի, ապուշ մտքեր են անցնում սենց, անընդհատ ուզում եմ բռնեցնեմ ես այդ ապուշին, ասեմ, է չի ես ախր մտքովս անցնում, անցում գոյություն ունի, տեղով անցի, էլի։ Ռուզիկ, դու կարող ա այլ մոլորակային ես։ Ես ինչ մարսիանսկի տեքստեր ես ասում։ Ես շատ գիտեմ, Ռազմիկ ջան, անցնում են, էլի, չգիտեմ, վայ։ Ռազմիկ, դե լավ, ես գնամ կոֆեի վրի քափը քաշեմ, տոլմենը խառնեմ, դու տես ինչ ես անում, առայժմ։ Այ քեզ բան։ Ես հղիությունը Ռուզիկի վրա բացասական ազդեց։ Ալո, այո, Չագարյանն ա։ Լսում եմ, Դոմփեյան, ասա։ Ես քեզ չեմ ասել, որ ես հինգ հատ տղա ունեմ, ինչի ես ինձ ավելորդ հարցեր տալիս։ Ոնց թե երկու աղջիկ եկել են ինձ են հարցնում, ասում են, որ ես իրանց պապան եմ։ Ոնց այդ աղջիկների անունները։ Լավ, Դոմփեյան, ոչ մի բան չձեռնարկես, ես 2 րոպեից ըտեղ եմ։ Давай, давай. На них посмотри. Այ մորտիս փուրը Ես խաս ինձ ուռե, հələ ինձ ուտում ա, մի քիչ պրես անեմ, թող նստի։ Մեկ, երկու, ուй, երեք, դիմացը տալես, դիմացը չորս։ Յա, եկա՞։ Ты на них посмотри, Ռուհի։ Ես ես չի ասել իմ զորամասին 10 կիլոմետրից մոտիկ չմոտենալ։ Է, քանի անգամ էր ասել։ Այնտեղ ոչ մեկ չգիտի, որ ես հինգ հատ աղջիկ ունեմ, գիտեն հինգ հատ տղա ունեմ։ Որ իմանա, ես գետինը կմտնեմ ախր։ Մեկն էլ ճամփին ա, հեսա գալեմ ա։ Արմենուին զանգեց, թե բա մամա գալիս եմ, ասեցի արի բալես։ Դուք հələ Դոմփեյանին չեք ճանաչում։ Որ իմանաք, հետո կհասկանաք, խի եմ ձեզ բրբռած։ Ես ոնց կլաստալու եմ։ Ռազմիկ ջան, Դոմփեյան, Դոմփեյան, սարքիր Հոռոմի սեռը։ Դոմփեյանը խո մոզ չի, որ երեխեքին վախացնում ես։ Այդ տղա էդ էն Լյուբայի շեֆը չէր։ Հա, Ռուզիկ, Լյուբայի շեֆն է։ Հա, բա գիտես Լյուբան ինչ լավ պատմություններ ա պատմում էդ մարդու հետ կապված։ Ասում ա, նենց կամեցող բարի մարդ ա Ռազմիկ։ Ասում ա, ջիպը առավ դրեց տակս, ոտս գետնից կտրվավ։ Սալոնը առավ նվիրեց, ամի շաբաթ տանում ա ծաղկաձորները ֆրցնում բերում ա, էլ ծղոտներ, էլ տաք ջուր, ուր ասես տանում բերում, տանում բերում, տանում ա, չի բերում, բերում ա։ Տարբեր։ Ռուզիկ, ես հենց նոր մեկ անգամ ևս համոզվեցի, որ դու էս մոլորակից չես։ Էս ինչեր ես խոսում, Ռուզիկ։ Ես նույնիսկ վախում եմ քեզանից, Ռուզիկ։ Տարօրինակը դուք եք, եղավ, ես իմ պրեսը կշարունակեմ։ Մեկ, երկու։ Դիմացի բալես, դիմացի լավ կլինի։